Պատրաստում եմ հայկական ավանդական պամիդորով ձվածեղ։ Դե ինչ, անցանք գործի։ Լոլիկին ավելացնում ենք ջուր և փակում ենք թավան։ Լոլիկը արդեն կարող ենք կլպել։ Հատենակ կլպվում ա, բա ինչ պիտի անի, խու չպիտի փախչի մեր ձեռիցը։ Տապակում ենք լոլիկը ճզմիչով։ Լոլիկը տապակում եմ կարագով։ Ավելացնում ենք կարմիր պղպեղ, զանգած ձվին ավելացնում եմ աղ և կրկին զանգում եմ։ Լոլիկին ավելացնում եմ ձուն։ Խառնում եմ ու դառնում ա պամիդորով ձվածեղ։ Լոլիկով ձվածեղ չի լինում։ Մի փունջ համեմ եմ լցնում ու ռեհանով ձևավորում։ Ու միշտ հիշեք, ռեստորանում ուտող խմող տղեքը վերջում միշտ պամիդորով ձվածեղ են պատվիրում։ Ադե մի ուրիշ համ ունի էլի, դրա համար պատվիրում են ու ուտում։